Ավստրիայում Սիրիայի խնդրի շուրջ քերի հանդիպումը հաջորդում է այդ նույն հարցի վերաբերյալ հոկտեմբերի վերջին կայացած նախնական բանակցություններին եւ հանդիսանում է այդ քաղաքական քննարկումների շարունակությունը։ Սիրիայի արտգործնախարարի տեղակալ Ֆեյսալ Մեկտադը պնդում է, որ Ավստրիայի բանակցություններում ներգրաված երկրները պետք է ճշգրի նպատակ ունենան։ I mean those who want a Նկատի ունեմ նրանց, ովքեր Սիրիայում ցանկանում են խաղաղ կարգավորման հասնել։ Նրանք պետք է դադարեցնեն որևէ զինված խմբի տրամադրվող աջակցություն այնտեղ։ Առաջինը նրանք պետք է կռվեն ընդդեմ ահաբեկիչների, երկրորդը պետք է սիրիացիներին հնարավորություն տան ինքնուրույն լուծելու իրենց խնդիրները։ Սակայն ԱՄՆ-ն եւ բազմաթիվ երկրներ, ներառյալ Թուրքիան, պնդում են, որ Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադը չի կարող մնալ իշխանության գլուխ։ Մինչդեռ Ռուսաստանը եւ Իրանը շարունակում են ընդդիմանալ Սիրիայի ղեկավարությունում փոփոխությունների իրականացմանը։ They want the reforms. Նրանք ցանկանում են բարեփոխումների իրականացում հենց հիմա, նախքան սիրիացիների կողմից Սիրիայի քաղաքական ապագայի որոշումը, եւ ինչպես պետք է սիրիացիների համաձայնության գան այս հարցի շուրջ։ Կարծում եմ, նրանք ձիերը կարգի հետևից են կապում։ Ռուսաստանը վերջերս դատապարտել է Իսլամական պետություն խմբավորման դեմ Սիրիա զորք ուղարկելու ԱՄՆ-ի ծրագիրը, վերջինիս մեղադրելով իր հետ միջտորթավորված պատերազմի սանձազերծման մեջ։ Նախքան սիրիական հարցի շուրջ բանակցությունների համար Ավստրիա մեկնելը քերին կայցելի Թունիս, որտեղ հանդիպում կունեն այդ երկրի պաշտոնյաների հետ, քննարկելու ամերիկա-թունիսյան ռազմավարական երկրորդ երկխոսությունը։ Քերին երեք երկրներ կատարելի կայցը կավարտի Անտալիայում, ուր կմիանա ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամային աշխարհի առաջատար 20 երկրների գագաթաժողովի ընթացքում։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։